Կարնեյ Չուրկովսկի, Ֆեդորայի Վիշտը, թարգմանությունը Յուրի Սահակյանի։ Մաղն է փախչում դաշտերով, դաշտը իր հետ քաշտալով, պահերի է տնկտնկան, կացիններն ընկան ճամփա, ցախավելն էլ այ հարայ, շտապում է սարնի վար, այդ մայրիկը ծանր ու մեծ, մկկաց ու հարցրեց. Մե, սա ինչ բան է, ինչ եք անում, ես ոչինչ չեմ հասկանում. Մե, տեսեք, տեսեք, գլխապատառ ու մրոց սլանում է խաչերկաթը մեն մի ոտ, դանակները ղժղժում են։ Վրազիր, վազիր, վազիր, վազիր։ Կացան էլ թե։ Հեյ, հարթուկ, ինչ է պատահել, ես վազում եմ էվի հև ու չեմ կարող ինձ պահել։ Թեյամանն ու սրճեպները ծնկ-ծնգում, գլորվում են, ծլնգում են, զրնգում, արթուկները վազում են ու կրնչում, շրջանցում են ջրափոսերն ու ճչում։ Նրանց ետևից աման չաման, հոպլյա, հոպլյա, մի դանդաղեք, փախեք, աման, հոպլյա, հոպլյա։ Բաժակները բախվում իրար զրնգում են, զրնգ, ծլնգ, փշրվում են, թավան ծողում ու տնքում է շատ տխուր։ Ուր եք փախչում այդպես հապճեպ, ախարուր։ Բոլորի հետ արագ արագ սլանում են շիշ ու բաժակ, պատառաքաղ, գդալ, դանակ, սպասքերի մի ողջ բանակ։ Պատուհանից սեղան ելավ, սեղանն ասաց. Հերիք եղավ։ Իս սեղանին փախստական ինքնաեռն է բազմաց հսկա, հորդորում է ընկերներին, որ փախչեն, չմնան գերի, հողահարում է ու շտապում։ Իսկ ետևից փեշը կշտած Ֆեդորան է շարժվում շտապ։ Վայ, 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 վույ, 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 ուր եք փախչում, ախր ուր։ Եվ տաշտակը խոսեց շարքիտ. Քար գցեցիր դու մեր բախտին։ Խաչերկաթը ասաց մռայլ. Ոչ քոճորտն ենք, ոչ էլ ծառան։ Ափսեներն էլ հաղճապակե, կարծես հերսից պիտի ճաքեն, սլանում են ճվճվալով։ Հետ չենք դառնա, մնաս բարով։ Ֆեդորայի կատուները, պոչերեցից խաթունները, ոնց են վազում ու շտապում, որ բոլորին ետ բերեն տուն։ Միահու, միահու, հեյ ափսեներ, նաս կտելով, ուր եք վազում ցած կոտելով, ձեր ինչ գործն այ հիմարներ, թռչունների պես սավառնել, միաու, դուք ջրանցքի մեջ կթափվեք, կմոլորվեք ու կխափվեք, մի հեռացեք, վերադարձեք, վերադարձեք շուտով տուն, միաու, միաու, միաու։ Ափսեներին փառք ու պատիվ շրջանցեցին փնթի տատին։ Լավ, այսպես կորչեն գնանք, քան նրա մոտ վերադառնանք։ Ճամփի վրա մոտիկ այգում հավն է քջուջ անում մարգում։ Կրկրտուր, այդ որտեղից դեպի ուր։ Այստեղ խոսեց թասը դեղին։ Մենք չանք չունենք նրա ձեռին, նախատում են ամհեզ ու ատում են համհեզ, մրոտում է, կեղտոտում է, ջարդոտում է նամեզ։ Կո, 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 կե, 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 վատիրոր ձերք եք ընկել։ Չիշտ է, ասաց մի աման։ Մենք այս ինչ ենք նման, ջարդոտված ենք ու ծեցված, կեղտով մրովն էր ծծված, բատակարը ոնց է հոտել, մեջը լիքը որդ ու գորտեր, դաշտի մասին ինչ ասեմ ես, բլոճների բույն է կարծես, այ թե ինչու այդ կնոջից փախանք ինչպես կեղտոտ որջից, ու նրանից փախչելով թափարում ենք դաշտերով, և անամոթ կեղտոտի մոտ վերադառնալ չենք ուզում։ Նրանք փախան մտան թավուտն անտառի, թաքնվելու ճյուղերի տակ թուփ ու ծառի, իսկ խեղճկինը տխուր, տխուր, լաց է լինում, հոնքուր, հոնքուր, նա կնստեր սեղանի մոտ, բայց սեղանն էլ փախավ կեղտոտ, ապուր կեփեր անչափ ընտիր, բայց դե արի պղինց կտիր, դատարկվել է իր տունը ողջ, ինչ մնացին, ճանճ ու բլոճ, ախ Ֆեդորա, ախ Ֆեդորա Եգորովնա։ Ափսեները առաջ ու առաջ շարժվում են բախտին ընդառաջ, թեյամանն ասաց դողալով. Հոգնեցի ես, արդեն չեմ կարող։ Լաց եղավ ափսեն դառնակին։ Ահ, Երանի թե տուն դառնայինք, արտասվեց տաշտակը խաղաղ։ Խեղված եմ, ջարդված եմ, ավախ։ Հաղճողներից մեկը ասաց. Մեկն այնտեղից ծանոթ թված։ Տեսան իրոք պառավ հալով, Ֆեդորան է գալիս լալով, բայց հրաշք էր կատարվել մի, գալիս ու երգում էր մեղմիկ, երգից նրա տխուր տրտում, բարություն էր ճառագայթում։ Ինչ ասեմ ձեզ, որ փուկներ դու
դուք իմ խեղճ, թավաներ ու արդուկներ, դուք իմ խեղճ, եդարձեք, գնացեք, հիմա տուն, ես կգամ, կլվամ ձեզ մաքուր, ես կպրտեմ ձեզ հավեսով, ընտիր մոխրով ու ավազով, և դուք երման ջրով ծողված, կփայփլեք ու կշողակ։ Եվ ասաց կողպեքը. Ֆյոդորան շատ մեղք է։ Եվ խոսեց դանակը. Գուցե հետ դառնանք, հա՞։ Եվ ասաց մի կացսա. Մեր թշնամ ինչ է սա։ Երկար-երկար գուրգուրում էր, համբուրում էր նրանց, շփում, պրտում, լվանում էր ու մաքրում էր նրանց։ Ախ, սիրելի մամաններ, ձեզ չեմ թողնի անխնամ, կփայփայեմ, կխնամեմ, որ փուքներ իման նման, ժպտած շարքը պղինցների աչքով արին ինքնաեռին։ Դե, Ֆյոդորա, իմացիր, մենք արդեն քեզ ներեցինք։ Դրնգացին, զրնգացին ու շարվեցին կրակին, որ եփեն ու պատրաստեն, որ Ֆեդորա Եգորովնա ուտի համեղ թխվածքներ, իսկ ավելն ու ցախավելը գոհ են, գոհ, ոնց են ավլում, ոնց են ավլում բերկրանքով, որ փոշի կամ փոշեհատիկ ոչ մի տեղ էլ չմնա, ուրախացան աման, չաման, հոպլա, հոպլա, ոնց չպարեն, չուրախանան, հոպլա, իսկ ճեպճերմակ աթոռին, ինչպես աքլորը թարին, ինքնաեռն է շնչում, քլթքլթում է, փնչում, փլթփլթում է, քլթքլթում ու տատին է նայում։ Ախ, Ֆյոդորա, կյանքդ սիրեմ, արի քեզ թե հյուրասիրեմ, խմիր, խմիր, Անուշարա, բարով վայելես։